կարող ա երկու պատարագ հետո, ասենք, ուզենա, օրինակ, այլ իր սրտին մոտ երաժիշտների կամ երգիչների երաժշտությունը հնչի։ Ասենք, Սուպեր Սաքոյի երաժշտությունը կարող ա, ասենք, որ կներեք, ասենք, պատարագից առաջ Սուպեր Սաքոյի երաժշտությունը հնչի։ Չի բացառում, չէ, որ մի օր առավոտը արթնանա, սրտիկ դնի, չգիտեմ, ծաղիկ դնի եւ ասի, այլևս պարզ է, չէ, որ էս սա խայտառակություն է, ինչի մասն է խոսքը։ Այսինքն, ինձ համար զարմանալի էլ չի, այն որ արդեն ԱԱԾ-ն, որ արդեն կամաց վերածվում է ՆԿՎԴ-ի, արդեն գնում է եւ ուրեմն քահանաներին հորդորում է, չէ, սենց, չգիտեմ, նոր բառ է, չէ, հորդորում են, ասենք, հա, խնդրում են, դե գիտենք, չէ, ԱԱԾ-ի խնդրանքը որն է, ասենք, ԱԱԾ-ն գնում է, բան, խնդրում է, էլի, սենց, խնդրում են քահանաներին, խնդրում են, որ կաթողիկոսի անունը զեղչեն, Արցախի անունը չտան, խնդրում են, մարդիկ խնդրում են, հասկանում եք։ Խնդրանք էլ համարում եք։ Չակերտավոր հեգնում եմ, չեք հասկանում։ Ոնց կարա ԱԱԾ աշխատողը գնա քահանային, խնդրի, որ, օրինակ, դա ինչ է, սահմանադրությամբ էլ 100 անգամ ասել ենք, չէ, որ այս մարդը իրավունք չունի միջամտելու եկեղեցու ներքին գործերին։